Մեր նպատակը այս ընտրությունին եղել է ուժերը մեկտեղելը։ Եղել է գործող դաշինք, որը ընդդիմադիր դաշտի գլխավոր միավորներից մեկն է եղել։ Մենք չենք գնացել պառակտման ճանապարհով։ Դաշնակցության նպատակը չի եղել գնալ առանձին մասնակցել, շեմ հաղթահարել, 4 կամ 5 պատգամավոր ունենալ։ Մեր նպատակը եղել է ի սկզբանե, որքան հնարավոր է ընդդիմադիր դաշտում ստեղծվեն խոշոր բլոկներ, մեկտեղելով իրենց ուժերն ու հնարավորությունները, որ կարողանանք արդյունքում այս իշխանությունից ազատվել։ Այս դաշինքի մասին, որ խոսում է, սա իրականում, եթե դուք նայեք, իրական գործընկերություն ու արժանապատվություն այս դաշինքում կա։ Սա մեկ անձի շուրջ ստեղծված միավորում չի։ Սա իրականում երկու խոշոր միավորների համագործակցություն է։ Մենք ունենք բազմաթիվ հարցերի շուրջ նույն տեսակետը, համաձայնությունը, այսինքն դաշինքի խորքում գաղափարական, այսինքն մոտեցումների նմանություն կա, ինքը արհեստական ստեղծված պահի տակ շահի բերումով ձևավորված ինչ-որ կառույց չի, կպնենք իրար եւ այլ եւ այլ ընտրություններին ինչ-որ տոկոս հավաքենք, հետո չգիտեմ ինչ։ Մենք ունենք մեր առջեւ դրած խնդիրը, ունենք նաեւ համագործակցության անցած ճանապարհ։